Arıyor her gelir hayrına gitsinler. Aysin dona. Mer yekeretsu daha var donerit meke. Zahkaz artı. Üstü yer şnur havur mektiniz bolorit. Mer havatavur joğulurken. Մենք այսօր հավաքվել ենք այստեղ մի խումբ սրտացավ կանացով, որոնք ներկայացնում են կանայք հանուն հայոց հայրենիքի շարժումը, որպեսզի ևս մեկ անգամ ստապության կոչանենք ձեզ։ Մեր երկրին իշխող այս չարիքի կառավարությունը ամեն օր խափում է մեզ, խափում է մեզ ամեն օրյա, ամեն ժամյա ռեժիմով և ամեն ինչով։ Սրանց խոստացած խաղաղությունը իրենց իսկ իշխանության եկած օրվանից չի եղել, չկա ու չի լինել։ Խոսում են խաղաղության մասին։ Որ խաղաղության։ Այն խաղաղության, որում ամեն օր ձեզ թալանում են, նսեմացնում։ Այն խաղաղության, որում ամեն օր ձեզնից խլում են ձեր տները, ձեր զավակներին, մեր բոլորիս հայրենիքը, այդ խաղաղության մասին խոստանում են խաղաղություն, որ խաղաղություն, ինչպիսի խաղաղություն, այնպիսին, որում ամեն օր ձեզ համոզում են, որ երջանիկ լինելու համար պետք է անառակ լինել, որպիսի երջանիկ եւ չաղ ու բախտավոր ապրեք, պետք է մոռանաք մեր տղաների թափած արյունը, նրանց հիշատակը, պետք է խաչ քաշենք մեր պատմության վրա։ Որ խաղաղության մասին է խոսքը, այն խաղաղության, որտեղ ամեն օր սրանք այս չարիքի կառավարությունը պղծում են, արժե զրկում, ոչնչացնում մեր արժե համակարգերը։ Այդ խաղաղությունն է ձեզ պետք։ Եթե դուք այդպիսի խաղաղություն եք ուզում, դուք ում եք այն վայել եք։ Որ խաղաղության մասին է խոսքը, բազմիցս կրկնել ենք եւ ևս մեկ անգամ ուզում ենք հարցնել ձեզ։ Այդպիսի խաղաղություն է ձեզ պետք։ Եվ այդ ամենը բավական չէ, Երևանից ձեզ համոզում են մեր հավատավոր միամիտ ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, ձեզ համոզում են, որ մեր կրած պարտության, մեր կորուստների, մեր նահատակների համար դուք եք մեղավոր, որովհետև բոլորդ ազգովին ոտքի չեք կանգնել, չեք գնացել կոտորվելու, որովհետև դա էր սրանց ծրագիրը, բոլորիդ կոտորել և հեշտացնել Թուրքի մուտքը Հայաստան։ Քիչ ենք կոտորվել ժողովուրդ։ Եվ սրանք այս մանկուրտները, որոնք անգամ մեր պատմությունը չգիտեն, ուզում են մեզ համոզել, որ մենք երբեք ազգովի չենք ոտքի կանգնել, բազմիցս ազգովի ոտքի ենք կանգնել։ Ձեզ համոզում են, որ դուք եք մեղավոր, և անընդհատ փնտրելով մեղավորներ, այո, վերջում ձեզ բոլորի դավաճաններ ու մեղավորներ են սարքել։ Բավական է համբերեք, սիրելի հայրենակիցներ, սիրելի մայրեր, սիրելի կանայք, մեր տունը կեղտոտ է, իսկ երբ տունը կեղտոտ է լինում, ինչ է անում կինը։ Ես դիմում եմ հատկապես մեր կանանց մայրերին, դուրս եկեք, մաքրենք այս թուրքական աղտեղությունը մեր երկրից, դուրս եկեք, ոտքի կանգնեք, կանգնեցնենք այս չարիքի իշխանությունը, այս մահաբեր կառավարությունը, կանգնեցնենք, ինչպես ասում էր լուսահոգի Արմեն Գրիգորյանը, որպիսի փրկվենք, կանգնեցնենք, հեռացնենք սրանց, որ էլ զոհեր չտանք, որ էլ կորուստներ չունենանք, կանգնեցնենք, որ ցեղասպանությունը ևս մեկ անգամ չկրկնվի, ոտքի կանգնեք, սիրելի հայրենակիցներ, եկեք, միացեք մեզ և միասին հեռացնենք այս կառավարությունը, փրկենք մեր երկիրը մասնատումից և դուրս բերենք Արցախը Թուրքի երախից։ Ձեզ բոլորիդ կոչենք անում, ապրիլի 4-ին, ժամը 4-ին, հավաքվել ազգային ժողովի մոտ Բաղրամյան պողոտայում և միասին դեմ կանգնել այս իշխանությանը, այս չարիքի մահաբեր կառավարությանը։ Հարգելիներս, մենք շատ վարձ ժամանակներ ենք ապրում,
Աշխարհում լրջագույն փոփոխություններ են կատարվում, և մենք ևս չենք խուսափի դրանցից։ Սակայն լինելով շրջափակված թուրքերով թե դրսից և թե ներսից, պետք է մեր փրկությունը երտենք միայն ինքներս։ Հրաշքի մի սպասեք, միացեք մեզ, ես կխոսեմ հատկապես մեկ ոլորտի մասին, որը հիմնահատակ ավիրվել է ներկայիս իշխանությունների կողմից։ Ուզում ենք ունենալ առավել լավ առողջապահական համակարգ։ Առողջությունը միայն քեֆի սեղանի շուրջ չեն մաղթում, այն պետք է հոգա առողջապահության նախարարություն ունենա։ Բայց այն երևակայելի գների և անորակ բժշկության պատճառով մարդկանց առողջական խնդիրներն ավելի են խորանում։ Երբեմն դա հնարավոր չի լինում, իսկ լուծել որևէ հիշատակ։ Պետք է ձգտել հասնել առավել մատչելի բժշկության։ Այսօրվա իշխանությունները Բաքվի իրենց ազգակիցների հետ պլանավորված ամեն ինչ արեցին, որ հնարավորինս շատ կորոնամահեր լինեն։ Դեռ պետք է պարզել, թե ինչու եղավ և ինչպես եղավ, որ տանը բուժողները առողջացան, իսկ ստացիոնարում բուժողներից շատ քչերը ողջ վերադարձան տուն։ Ինչ կատարվեց, մահացան ոչ միայն տարիքով մարդիկ, այլ նաև կատարյալ առողջները, պիտի պարզվի սա։ Այս կառավարությունը տապալել է ամեն ոլորտը։ Մեզ պարտադրվեց դրսից ներմուծված չակերտավոր հրկություն ներարկումները, որոնցից հետո ավելացան անհասկանալի մահերի քանակը, ինչն ավելի ցավալի է, հատկապես երեխաների շրջանում։ Սա ևս այս ամենքան կառավարության շնորհիվ է։ Այժմ ավելի վտանգավոր արհավիրք է սպասում, եթե սրան չկարողանանք հեռացնել իր կողմից փղծված աթոռից, դատապարտված ենք կործանյալ։ Ինչպես Եվրոպայում, այնպես էլ մեզ մոտ հնարավոր է ներդրվի պահանջ Եվրամիության կողմից, այն է սննդային հավելումների ձևով հացի և այլ մթերքների, հատկապես շոկոլադի մեջ, ավելացնել ծղրիդների, սարանչայի, ալյուրի որդերի, մանրացված փոշի, պնդելով, թե դա պրոտեին է և անհրաժեշտ է օրգանիզմին։ Դուք հարգելի ծնողներ, կարող եք ձեր երեխաներին զրկել հացից կամ թեկուս շոկոլադից։ Ես գաղտնիք չեմ ասում, այժմ էլ Եվրոպայում այս մեթոդը կիրառվում է։ Եվ որևէ մեկը գիտի արդյոք ինչ արդյունք կտա, ինչ հիվանդություններ սա առաջացնի կամ ինչպես կանրադառնա նորածինների վրա։ Կարծում եմ հրեշատնության վտանգ կա։ Գուցե բավ է, արդեն երկու սերունդ կորցրեցինք պատերազմը։ Մի թույլ տվեք ձեր երեխաների կյանքն էլ չտարնալ շենքը բռնագրաված արհավիրքը։ Աչք չեք հասցնի թարթել, նույնը կանեք, որպեսզի այս արհավիրքը չծեցի ձեր դուռը, միացեք մեզ։ Շուտով Տելեգրամյան ալիքներով գնում են խոսակցություններ այն մասին, որ Ռուսաստանում հնարավոր է գազը Հայաստանի համար թանկացվի, այժմ այն $168 է, և որոշում են կայացրել, գուցե և դեռ չեն կայացրել, բայց կան խոսակցություններ, որ այն կհասնի $500-$600 սկզբնականում, իսկ հետագայում մինչև $1000։ Արդյոք դուք ի վիճակի եք $1000-ով վճարել գազի համար։ Ես չեմ կարծում, որ դա հնարավոր է Հայաստանի պայմաններում։ Ուստի, որպեսզի մենք ազատվենք այս, ես չեմ վախենա ասել, կալանավայրից, որը դարձրել են մեր երկիրը այսօրվա կառավարությունը, մենք պետք է ինքներս կտրենք այդ շղթաները մեր միասնական հավաքում, հանրահավաքում։ Խնդրում ենք ձեզ ապրիլի 4-ին, ժամը 4-ին, ազգային ժողովի մոտ հավաքվել և պահանջել հրաժարական այս միասին շարժման անդամներից մեկն էլ ես եմ։ Շնորհակալ։ Հարգելի հայրենակիցներ, ձեր հետ խոսում է Միկին, ով եկել է Շուշիից, ով տեսել է 44-օրյա պատերազմի ողջ արհավիրքները, կորցրել ամեն ինչ ու ապաստան գտել մայր Հայաստանի դերքում, որտեղ նույնպես հանգիստ չունեմ, որտեղ ևս Դամոկլյան սրի պես կախված է պատերազմի ահասար սուրբ վտանգը։ Վտանգված է երկու հայկական պետությունների գոյությունը,
երկրի ղեկին նստած է թուրք դավաճան, հողատուկ Կապիտուլյան, Գինեսի գրքում գրվելու արժանի դավաճանը լինի երկու տարի։ Մենք ամեն օր արթնանում և մի խայտառակ փաստ ենք իրազեկ դառնում։ Զինվորներ են զոհվում, հողեր ենք տանուլ տալիս առանց կրակոցի ու դիմադրության։ Արդեն 110 օր է այդ դավաճանի պատճառով Արցախը շրջափակման մեջ է, որովհետև ժամանակին Մայր Հայաստանի հետ այլընտրանքային ճանապարհը չի կառուցել։ Ընդունում է, որ Արցախը Ադրբեջանի անբաժանելի մաս է, նախապես թշնամանք սերմանելով Հայաստանի ու Արցախի ժողովրդի միջև։ Թուրքը ձեր տան շեմին է, Նիկոլը բարեկարգել է Եռաբլուրի երկրորդ բարձունքը, որ նոր գերեզմանների տեղ բացի, ձեր աղջիկներն էլ դառնան թուրքական հարեմների հարճեր։ Արշավանք է սկսել եկեղեցու, մշակույթի, թատրոնի, կրթության դեմ։ Դպրոցում երեխաներին հարց են տալու, թե քանի հայ ու քանի մայր է ուզում ունենալ, իսկ ինքը տղա է ուզում դառնալ, թե աղջիկ։ Ժողովուրդ ջան, այս ամենի դեմն առնելու համար դեռևս ուշ չէ։ Դեռ կարելի է միանալ ու պահանջել նման վաճառքի ու քպիականների հեռացումը, ստեղծել ժամանակավոր կառավարություն ու փրկել Արցախն ու Հայաստանը։ Ուրեմն, կոչ եմ անում ապրիլի 4-ին, ժամը 4-ին, հավաքվել ազգային ժողովի դիմաց, միասին բարձրացնենք մեր ձայնը ու պահանջենք Արցախի ապաշրջափակումը, պահանջենք ճանաչել Արցախի անկախությունը, որը ձեռք է բերվել օրինական լեգիտիմ ճանապարհով Ադրբեջանին չպատկանող տարածքներում, պահանջենք ազգակործան վարչապետի ու նրա կառավարության հեռացումը։ Ով հայ ժողովուրդ, քո միակ հրկությունը քո հավաքական ուժի մեջ։ Խոսքս ուղում եմ հայոց բանակում ծառայած և ծառայող զինվորների ծնողներին։ Մեր երկիրը վտանգի մեջ է գտնվում Նիկոլի և իր թիմի դավաճանական քայլերի արդյունքում։ Նրա բարձր հովանու ներքո դշնամին մեծ քայլերով առաջ է գալիս և մեր իսկ սուվերեն տարածքում իրեն զգում ինչպես տեր ու տիրական։ Դշնամուն կասեցնելու և կանգնեցնելու հրաման չի տրվում։ Նիկոլի վարած պարտվողական քաղաքականության շնորհիվ մենք հայտնվել ենք մշտական պատերազմական իրավիճակում։ Ուստի, հաշվի առնելով այս հանգամանքը, մեզանից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ նրա հեռացման հարցը դարձել է օրվա հրամայական։ Ոչ եմ անում միանալ միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժմանը, միասնական ուժերով հեռացնել թշնամու հրաման երկրի դռները կրնկակող բացած վարչապետին, թույլ չտան, որ լինեն նոր զոհեր և նոր պարտություններ։ Մեր միասնությունն է, որ կօգնի նրան պոկել իր բաղձալի աթոռից։ Աստված պահապան լինի ձեզ և ձեր ընտանիքներին ու սերունդներին։ Իգոր, սպասում ենք ձեզ ապրիլի 4-ին, ժամը 16-ին ազգային ժողովի մոտ։ Շնորհավորել մեր ժողովրդին ձախկազարդի կապակցությամբ, ցանկանալ, որ գոնե Աստված մեզ փրկություն բերի, որտեղ մեր երկիրը գտնվում է ծայրագույն վիճակում, մենք կանգնացենք լինել չլինելու առջև։ Այս ճիվաղը, այս դավաճան ճիվաղը, այս թուրք ճիվաղը մեր հայրենիքը ուղղակի ավիրեց։ 5 տարի է արդեն անամոթաբար, սանձարձակ ձևով խափում է մեր ժողովրդին և ավիրեց, կազմակերպեց պատերազմ, կազմակերպեց մեր երեխաների սպանդը։ Միթե այս ամենը բավական չի, որ մեր ժողովուրդը ստապվի և ոտքի կամնի ոտքի վրնդի այս դավաճանին, այս հայակործան դավաճանին, այս ճիվաղին, այս համաշխարհային ստախոսին։ Բավական է, ես ուղղակի ուզում եմ խնդրել մեր ժողովրդին, ամսի 4-ին, ապրիլի 4-ին, ժամը 4-ին լինեն ազգային ժողովի դիմաց Բաղրամյան փողոցի կողմից, որովհետև սրան միակ նպատակն է խափելով
հասցնել նրան, որ Հայաստանում հայ չթողնի եւ ամբողջ մեր տարածքը, մեր Հայաստանը, մեր սուրբ հայրենիքը հանձնի Թուրքին։ Ես կարծում եմ, որ սրանից այն կողմ այլևս ինչ պիտի լինի, որ մեր ժողովուրդը ստապվի եւ կանգնի ոտքի։ Ես խնդրում եմ, բոլորս միանանք եւ կարողանանք այս ճիվաղին ուղակի հեռացնել մեր սուրբ հայրենիքից։ Սիրելի հայրենակիցներ, ես ընդերցում եմ այն թռուցիկը, որը պետք է տարածենք այսօր, որպեսզի մեր հասարակությունը տեղյակ լինի, որ ապրիլի 4-ին, ժամը 4-ին, բոլորս միասին հավաքվենք ազգային ժողովի Բաղրամյան պողոտայի մուտքի մոտ և հերացնենք այս ապիկար իշխանությանը։ Ես կարդում եմ այդ թռուցիկը։ Հայաստանը և Արցախը անբաժանելի միասնություն են։ Սիրելի հայրենակիցներ, միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժումը հայրենիքի համար ծայրագում վտանգի այս պահին կոչ է անում միավորվել և պահանջել ազգային ժողովից ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը, որը նա ձեռք է բերել օրինական և լեգիտիմ ճանապարհով Ադրբեջանին չպատկանող տարածքներ, անհապաղ գործնական քայլեր իրականացնել Արցախի ապաշրջափակմանը հասնելու համար, արտաքին և ներքին քաղաքականության բոլոր ուղղություններով ձախողված և պատերազմում երկիրը պարտության տարած վարչապետի և իր թիմի անհապաղ հերացումը, համաժողովրդական ճնշման ձևավորված ականջնաժամային արհեստավար ժամանակավոր կառավարության ստեղծման, և ուրեմն միասին համախմբում ենք ապրիլի 4-ին, ժամը 16:00-ին, ազգային ժողովի մուտքի դիմաց Բաղրամյան պողոտայում, պաշտպանենք մեր պետությունը, միասին շարժում։